Ես բամբակ եմ, իսկ ինքը զանգակ։ Քնոր։ Անգերց է։ Հավասար մենք համ բամբակ ենք, համ էլ զանգակ ենք, Քնոր։ Այս հարցին պետք է երրորդ մարդ պատասխանի։ Վայոց Ձորի հերթական քարուքանդ ճամփան գնում հասնում է օազիսի։ Մոզրովն է։ Վերևից հատ-հատ կարելի է հաշվել գյուղի 33 տները, որոնք հիմնականում փակ են ու դատարկ։ Միայն 6 ընտանիք է մշտապես ապրում գյուղում։ Վերջին անգամ այստեղ հարսանեկան ուրախություն 2 տարի առաջ է եղել։ Աղջիկ են ամուսնացրել։ Թե իրենց գյուղ երբ են աղջիկ բերել, մոզրովցիները չեն էլ հիշում։ Ես Արամ Մելքոնյանն եմ, շուրջ 33 տարվա դպրոցի տնոր եմ, դպրոցը գյուղովա դպրոց, գյուղը դպրոցովա գյուղ, բայց կտրվում է այս տարվանից։ Սենք մեկ կոնսուլտացիան հերթական, ու վերջին ասում։ Արամ Մելքոնյանն ու Քնար Հովսեփյանը Մոզրով գյուղի վերջին ուսուցիչներն են։ Ինամյա դպրոցում իրենք են ու վերջին 2 աշակերտները։ Դավիթն ավարտում է 9-րդ դասարանը։ Գևորգին էլ տեղափոխում են հարևան գյուղի դպրոց։ Պիտի գնա շարունակի 3 տարի առաջ դպրոցում։ Մյուսն էլ մենակ ամնում, իր համար էլ բարդույթ, պետության համար էլ եկող երեխաներ չունենք գյուղից, այսինքն նախադպրոցական աշակերտներ չունենք, էլի եկող։ Ես չէի պատկերացնի, որ կգա այս օրը, որ համ գյուղը կլքվի այսպես, համ էլ դպրոցը կփակվի, բայց այնտեղ ստացվեց։ Հիմա 28 բնակարան կա, ապրող չկա, կարելի է ինչ-որ ճամբարներ ստեղծել, տուրիստական կետեր, տնակներ, այս տները վերցնեն, կառուցեն, որ ընտանիքներ գան, որ աշակերտ լինի, որ գյուղը լինի, չգիտեմ, էլ ես տենց եմ տեսնում։ Բայց չի իրականանում, ցավոք։ Պարզ է, որ 23 բնակիչ ու մի աշակերտ ունեցող գյուղի համար դպրոցը չի գործի։ Շենքի ու գույքի ճակատագիրը պարզ կլինի սեպտեմբերին։ 2 տարի առաջ համայնքային գրադարանը փոխանցեցին Մոզրովի հիմնական դպրոցին։ Քնարիկ, այ Քնարիկ, այդ գրանցան Մատյանը տուրը։ Հիմա պապ թակավորը մեկ էլ խենթը, ում նա խենթը, մուրացան է, Ռաֆուն, Ռաֆու խենթը, հորս մոտ է, որ կարդում է, Դեմիրշան, Դեֆո, Դիկենսը, չի դեմում նա, ես մեկը բերել են Հեմենգուեյ, Հեմենգուեյ են դու ես կարդում է, հա, իրա ննջա սենյակում կարդում է, ինձնից թակում։ Արամ Մելքոնյանն ու Քնար Հովսեփյանը կես տարից ավելի միասին են, դեր առաջին դասարանից։ Սովորել են Գնիշիկի դպրոցում, հետո բարձրագույն կրթություն են ստացել Երևանում, ամուսնացել են, 3 աղջիկ են ունեցել, ու 1990-ին Մելքոնյանի ձևակերպմամբ վերադարձել են իրենց արմատներին։ Կնոջ ձևակերպումը շատ ավելի հստակ է։ Ես չէի ուզում գամ ստեղ ապրելու, մենք երկուսս էլ ընդեղ աշխատանք ունեինք, ես մտածում էի, որ ճիշտը այնտեղ պետք է լիներ, երեխեքին մեծացնեինք, ուսումի տայինք, իսկ եթե մենք եկանք ստեղ, էլի ուսում առան, էլի սովորեցին, բայց պարտադրված ենք ապրել։ Իրենց 3 աղջիկներից մեկը Եղեգնաձորում է, մյուսը Երևանում, երրորդը Ռուսաստանում։ 7 թոռներին հպարտությամբ, բայց կարոտով են հիշում։ Սեփական կենքից ու ապրոստից չեն դժգոհում։ Ես ու կինս վարել ենք, վարել ենք, ունենք կարտոֆիլ, մեզ բավարարում է, սոխը 3 առու, բիբարակ, ծիծակը, լոբին, պամիդորը, վարունգը, երջանիկ ենք, ես էլ կինս էլ։ Գործի բաժանում ոնց է կանընտա։ Պատկերացրեք, որ չկա, հավասար, ես էլ իրագործնեմ արդեն։ Թողաս ես խոսամ, ինձ են հարցը տվել։ Ցանկացած գործի մեջ ես կամ իրա, դաշտի գործ, հողամասի գործ, հիմնականում չենք բաժանում, եթե ասենք ես էլ կարիք եմ զգում, ինքնա
ինձ օգնում։ Կանացի մեկ էլ տղամարդու գործ չկա։ Այ այսպես, իրար գովելով, մեկ-մեկ էլ ընդհատելով, ոչ միշտ համամիտ, բայց միշտ սիրով, իրենց 42 ամյա համատեղ կյանքն են շարունակում Մոզրով գյուղի վերջին ուսուցիչները։ Լավ էլ։ Չպատմես։ Չպատմեմ, մերը մերը չէ, չպատմես։ Բերեմ կենալու գնամ, եթե պատմեցիր։ Լավ, չեմ պատմում։ Հիմա ոչ թե մենակ թողնել։ Ես պիտի խոսամ, ինձ են ասում։ Հա, ամեջի։ Ոնց մի հատ էլ կրկնեք հարցը։ Դուք ինքներ համ տանն եք միասին, համ դպրոցում, տենց չեք հոգնում իրարից։ Իհարկե հոգնում ենք։ Երկուսս էլ հոգնում ենք։ Անկեղծ կլինեմ, հոգնում ենք։ Իհարկե հոգնում ենք, հա։ Ճիշտ է, որ տարբեր տեղեր աշխատեն։ Իրոք այդպես է ճիշտ։ Բայց պարտադրված սենց հաստացվել։ Ես արդեն ոնց որ կամա թե կամա էսա, ուրիշ երկ չկա, պարզապես։ Ոչ կարաս բաժանվես, ոչ կարաս նորքին բերես, ոչ էլ նոր տղամարդ կարա բերես։ Էսա, մեջ տված, ի վերուստ։ Շնորհակալ եմ։ Ահա, բա։